Հայաստանը կմասնակցի Expo, սակայն 2025-ին ամենաբարձր մակարդակով, ADAS-ի տաղավարով, ինչը կարտացոլի մեր մեծ հետաքրքրությունը ճապոնական շուկայով։ Այս մասին դեկտեմբերի 20-ին լրագրողների հետ զրույցում ասել է Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը։ Նա նշել է, որ հայկական տաղավարը կներկայացվի 4 գլխավոր ուղություններով. Հայաստանի ժամանակակից կրթական նախագծեր, Թումո, Արմատ եւ այլն, բարձր տեխնոլոգիաներ եւ համապատասխան արտադրանք, տուրիզմ կներկայացվեն Հայաստանի ամենագրավիչ կողմերը՝ Կերակուր եւ Գինի։ Նախարարն ավելացրել է, որ տաղավարը հագեցած կլինի բարձր տեխնոլոգիական լուծումներով, այդ թվում արհեստական բանականության եւ թվային այլ լուծումների օգնությամբ, որպեսզի ճապոնական հասարակությանը ցույց տրվեն Հայաստանի լավագույն ձեռքբերումները բարձր տեխնոլոգիաների ոլորտում։ Նա նշել է, որ հայկական տաղավարը գտնվելու է թեմատիկ տաղավարների կողքին, որտեղ ճապոնական ընկերությունները ներկայացնելու են հետաքրքիր լուծումներ։ Մեզ համար հետաքրքիր է այն տաղավարը, որտեղ ներկայացված կլինեն լավագույն կրթական տեխնոլոգիաները, եւ արդեն պայմանավորվածություն կա համագործակցության մասին։ Մենք մտադիր ենք նաեւ ինտերակտիվ համագործակցություն վարել այն տաղավարների հետ, որտեղ ներկայացված կլինեն ռոբոտաշինության եւ անիմացիայի ձեռքբերումները։ Մինչ ցուցահանդեսը նախատեսվում է Ճապոնիա ուղարկել մի քանի հայկական պատվիրակություններ, որպեսզի ընկերությունները կարողանան կապեր հաստատել ճապոնացի գործընկերների հետ, ընդգծել է Քերոբյանը։ Նշենք, որ Expo Osaka 2025 ցուցահանդեսը տեղի ունենալու Օսակայում ապրիլի 13-ից մինչև հոկտեմբերի 13-ը։ Նախատեսվում է, որ ցուցահանդես կայցելի մոտ 28 միլիոն մարդ։ Ֆրանկ մեդիայի փոխանցմամբ այս մասին Bloomberg TV-ին տված հարցազրույցում հայտարարել է Եվրոպական կենտրոնական բանկի բանկային վերահսկողության ղեկավար Անդրեա Էնրիան։ Նրա խոսքով 2023 թվականին Եվրոպական բանկերը հատկապես շահութաբերեին տոկոսադրույքների սրընթաց աճի շնորհիվ, որոնց օգնությամբ Եվրոպական կենտրոնական բանկը փորձում էր զսպել աճող գնաճը Եվրոգոտում։ Անդրեա Էնրիան ասել է, որ բանկային վճարումները հիմնականում կհամապատասխանեն նախորդ տարիներին, ցելով նաև, որ իր հայտարարած թիվը շատ նախնական է։ Ներդրողներին տրամադրվող վճարումները կկազմեն բանկային ոլորտի ավելցուկային կապիտալի մի փոքր մասը։ Ըստ Bloomberg-ի դեկտեմբերի կեսի դրությամբ Եվրոպայի 10 խոշորագույն բանկերի կապիտալը ավելի քան 140 միլիարդ եվրոյով գերազանցել է նորմատիվային պահանջներին համապատասխանելու համար պահանջվող ցուցանիշը։ Էնրիայի խոսքով, թեև կապիտալի կուտակած պահուստները հնարավորություն են տվել վարկային հաստատություններին դիմակայելու 2020 թվականի մարտահրավերներին, այնուամենայնիվ բանկային հատվածը պետք է հաշվի առնի փոխառությունների արժեքի բարձրացման հետ կապված ռիսկերը։ «Մենք պետք է շատ զգոն լինենք», ասել է Էնրիան, ընդգծելով, որ բարկային ռիսկերը նախկինի պես մտահոգիչ չեն անշարժ գույքի ոլորտում։ Ներառյալ առևտրային անշարժ գույքը տոկոսադրույքների նկատմամբ զգայունության պատճառով։ Գեղարքունիքի մարզի Գավառ համայնքում 2023 թվականի ընթացքում ըստ նախագծանախահաշվային փաստաթղթերի իրականացվում են 1.914.203.940 դրամի սուբվենցիոն ծրագրեր, որից 1.146.257.780 դրամը կամ 60% կազմում է Հայաստանի Հանրապետության կառավարության 767.946.160 դրամը կամ 40% Գավառի համայնքապետարանի ներդրումը։ Գավառ համայնքում ամենախոշոր 3 ծրագրերն իրականացվում են ճանապարհաշինության 2 նախադպրոցական հաստատությունների կառուցման ոլորտներում։ Ճանապարհաշինության ոլորտում խոշոր ծրագիր է իրականացվել Գավառ քաղաքում եւ Նորատուս բնակավայրում։ Ասֆալտապատման ծրագրի պայմանագրային արժեքը կազմում է 295.900.000 դրամ, որի 50%-ը հատկացնում է Հայաստանի Հանրապետության կառավարությունը, 50%-ը Գավառի համայնքապետարանը։ Շինարարական աշխատանքները մեկնարկել են 2022 թվականի հոկտեմբերից եւ 2023 թվականի նոեմբերի 1-ի դրությամբ հասցվել ավարտի։ Ծրագրի իրականացման արդյունքում 2024 թվականի ընթացքում արդի չափորոշիչներին համապատասխանող մանկապարտեզն իր դռները կբացի 120 սաների առջև, իսկ հացառատ թաղամասում նախադպրոցական կրթություն ստանալու հնարավորությունից կօգտվեն բոլոր երեխաները։ Բացի վերնշված սուբվենցիոն 2 ծրագրերից Գավառ քաղաքում եւ համայնքի մյուս բնակավայրերում իրականացվում են նաեւ արտաքին լուսավորության ցանցի, մանկական խաղահրապարակների կառուցման, համայնքապետարանի վարչական շենքի հիմնանորոգման, կանգառների տեղադրման սուբվենցիոն ծրագրեր, որոնց ընդհանուր արժեքը կազմում է 973.442.000
5877 դրամ, որից 531.796.877 դրամը հատկացնում է Հայաստանի Հանրապետության կառավարությունը, 441.464.000 դրամը՝ Գավառի համայնքապետարանը։